սիրում եմ վանաձորը, որովհետև վանաձորը դա մեր տունն է։ Իսկ եթե չսիրես քո տունը, ուրեմն դու չես կարող ոչինչ սիրել։ Վանաձորը սիրելու հազարավոր պատճառներ կան, չսիրելու եւ ոչ մի առիթ։ Այո, քաղաքը բոլորիս մեծ տունն է, յուրաքանչյուր վանաձորցի այդ մեծ տան, մեծ ընտանիքի անդամը։ Եվ ինչպես քաղաքն է բոլորինս, այնպես էլ այդ քաղաքի արժեքների կրողն ու պահպանողն ենք բոլորս։ Յուրաքանչյուրը, ով ապրում ու արարում է սիրո քաղաքում, պատասխանատու է առաջին հերթին եկող սերունդների առջև։ Որքան հպարտ ու բախտավոր էին նրանք, ովքեր սարերի ու կանաչների մեջ ստեղծեցին քաղաք, որքան բախտավոր էին նրանք, ովքեր ստեղծածի վրա կառուցեցին նորը ու փոխանցեցին Վանաձորին ու Վանաձորցուն։ Այսօրվա քաղաքացին մեծ գործի շարունակողն է, ավանդույթների կրողն ու պահպանողը։ Քաղաքի դարավոր պատմությունը յուրաքանչյուր Վանաձորցու կնիքն է, առաջ գնալու ուղեցույցը եւ ավելիին հասնելու բանաձևը։ Ոնց որ մեր հայրերը, մեր պապերն են հպարտացել իրովականով, Վանաձորով, մենք պետք է կարողանանք այնպես անել, որ վաղը մյուս օր մեր երեխաներն են հպարտանան։ Յուրաքանչյուր մարդ ունի իրավունքներ եւ պարտականություններ, գրված ու չգրված օրենքներով վանաձորցիները ղարակիլիսեցիների եւ կիրովականցիների իրավահաջորդներն են։ Քաղաքի այսօրվա տերերը եւ այդ նույն օրենքով հենց վանաձորցիներն են պատասխանատու քաղաքի թե այսօրվա, թե վաղվա համար։ Մեր ժառանգելն են լավ քաղաք, մենք իրավունք չունենք կորցնելու այդ հարստությունը, մենք իրավունք չունենք կորցնելու մեր բնությունը, մեր քաղաքի գեղեցկությունը, որովհետև մենք ենք այդ քաղաքում ապրում, մենք ենք այդ քաղաքի տերերը։ Ես չեմ պատկերացնում մի մարդ, ով չսիրի Վանաձորը։ Արտուր Ստեփանյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Սանահին կառավարման ինստիտուտը, ստանալով արտադրության կառավարիչ կազմակերպչի մասնագիտություն։ Ծառայել է հայկական բանակում 2002 թվականից 2005 թվականները, աշխատել է Prometheus Kimprom-ում որպես վարպետ։ 2009 թվականին հիմնադրել է Ուրարտու համատիրությունը, որը ղեկավարում է մինչև օրս։ 2014 թվականից աշխատում է Aegis Service ընկերությունում որպես Վանաձոր Գուգարք տեղամասի պետ։ Կիրովականում ծնված ու Վանաձորում կենսագրություն կերտած յուրաքանչյուր քաղաքացու լավագույն կոչումը վանաձորցի լինելն է, առավել ևս, որ կանչող ու ծիծաղող քաղաքը հարազատ ու սիրելի է, ինչպես իր զավակների, այնպես էլ օտարների համար, ովքեր աղուհացի քաղաքում նախ զարմանում են, ապա հիանում ու հետո փնտրում միջոցներ, որոնք հավերժ կկապեն Վանաձորի ու Վանաձորցու հետ։ Շուֆելուց հետո ցանկացած դրսից եկած հյուրի հետ ես շատ եմ նկատել, որ շատ մարդիկ եզեր են փնտրում, որ այ գիտեք իմ հորաքրոջս, չգիտեմ ինչ բարեկամը Վանաձորցի, այսինքն ուզում եի ասի, որ ես էլ արմատներ ունեմ Վանաձորից եկող, ու դա շատ հաճելի է։ Այդ ժամանակ ես շատ լավ ես զգում, որ դու Վանաձորցի ես, ու քյուրքու մոտ եկած հյուրերը ցանկանում են արմատներ փնտրել Վանաձորից, որ իրանց ինչ-որ մի կերպ կապել Վանաձորի հետ։ Բայց եղածով բավարարվելու ճանապարհը կանգառներ չունի եւ չի տանում ոչ մի ուղությամբ։ Քաղաքը նախասիրություններ, հոգի ու զգացմունքներ ունի, ճիշտ Վանաձորցու նման, ով ցանկանում է ավելին, ավելի լավը, եւ ուրեմն պետք է դառնալ թիմ, որը կծառայի այդ նպատակին, Վանաձորի ու Վանաձորցու նպատակին։ Ուրեմն Վանաձորը ունի այն պոտենցիալը, որ մենք կարող ենք ստեղծել վաղվա բարեկեցիկ կյանք Վանաձորցու համար։ Լավ թիմի աշխատանքի դեպքում կարելի է ունենալ նոր Վանաձոր, Վանաձորը կարելի է լավ թիմով սկսել նոր էջից։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։